հայրենակիցներ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր այսօր այստեղ են։ Եվ վերև սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր այսօր այստեղ են, ովքեր հիմա լսում են մեզ և ովքեր կմիանան մեզ այսօր վաղը և մեր պայքարի հաջորդ օրերին։ Ես ուզում եմ հայտարարել, որ այսօրվանից 5165 կուսակցությունը դադարեցնում է ժամանակավորապես իր գործունեությունը և համախմբվում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու, նրան հեռացնելու, Արցախը փրկելու և Հայաստանը այս ճգնաժամից հանելու գաղափարի շուրջ։ Կոչ ենք անում բոլորին, բոլոր կուսակցություններին հետևել մեր օրինակին, որպեսզի կարողանանք հավատ և վստահություն արտասնել մեր ժողովրդի մեջ։ Մենք այսօր ձեզ ներկայացնելու ենք, թե ինչու պետք է հեռանա Նիկոլ Փաշինյանը, ինչ գործողություններ ենք մենք անելու, որպեսզի հեռացնենք նրան, և ինչ է լինելու դրանից հետո։ Սա խմբային թիմային պայքար չէ, սա վեր է բոլոր անձնային, խմբային և կուսակցական շահերից։ Մենք պայքարի ենք դուրս գալիս հանուն հայրենիքի, հանուն Արցախի, հանուն հայի հարատևման։ Եվ կոչ ենք անում բոլորիդ, մի անձնավորեք այս պայքարը։ Այս հրապարակում յուրաքանչյուրդ ունեք ձեր տեղը։ Հայրենիքի առջև յուրաքանչյուրդ ունեք ձեր պարտքը։ Դուրս եկեք, միանանք, համախմբվենք և մեր հայրենիքը հանենք այս ծայրագույն վիճակից։ Իմ ընկերները մանրամասն կներկայացնեն ձեզ իմ ներկայացրած բոլոր կետերը և կներկայացնենք նաև, թե մենք ինչ ենք անելու այսօր և թե ինչպես ենք պատրաստվում այդ շարժումը մեծացնելու, համախմբվելու ողջ ժողովրդին և ի վերջո հաղթանակած դուրս գալու այս ճգնաժամային անդունդից։